Պարտական ու մեր երեխեքին ու ոչ մեկ չի կարա ասի մենք որտեղ կանգնենք։ Էսի Նիկոլի դուքանը չի է, որ ինչ ուզի անի։ Պարոն ոստիկաններ, բոլորս ժամանակավոր է, ոչ մի բան հավետ չի, ինքը սրանով մեզ ուժեղացնում է։ Այ ոչնչություն, դու սրանով մեզ ուժեղացնում ես, չկարծես թե թուլացնում ես։ Մենք ամենակարևորը կորցրել ենք, մեր ամենաթանկը կորցրել եք, դու ով ես, որ քեզնից պտի վախենակ կամ ընկճվենք, այդ բթամիտ։ Գայանե, գայանե։